Ժոզե, մենք ունենք եւս երկու հարց։ Առաջինը ասում է, ինչ կարող եք ասել ամենավերջին զարգացումների մասին, որոնք վերաբերում են նոր ձերբակալություններին եւ ունազրկմանը, եւ ինչ կարող եք ասել այս ձերբակալությունների մասին, նախքան մեղադրանքները կամ անմեղության հաստատումը։ Մենք չենք կարող գործի բուն էության մասին խոսել, բայց մենք երկու օրինաչափություն ենք նկատել։ Առաջինը այն է, որ մարդիկ ձերբակալվում են կամ նրանց ակտիվները արգրավում են կամ բռնագրավում են իշխանությունների կողմից վարչապետ Փաշինյանի կողմից հայտարարություններից անմիջապես հետո, այսինքն չկա որևէ դատաիրավական ընթացք, չկա որևէ վարույթ, որը կհարգվի։ Եվ այս իմաստով այս բոլոր գործողությունները անօրինական են։ Չկան դատական վարույթներ մարդկանց ձերբակալելու կամ նրանց ակտիվները բռնագրավելու համար։ Սովորական, նորմալ ժողովրդավարական երկրում, որը հիմնված է իրավունքի գերակայության վրա, չկա որևէ հնարավորություն մարդկանց ակտիվները բռնագրավելու, բռնագանձելու, նրանց ունազրկելու համար առանց պաշտոնական մեղադրական եզրակացության եւ ֆորմալ դատական ակտի։ Հետևաբար, ինչպես եք դուք տեսնում, այսպեսին ենք մենք տեսնում քայլերի հաջորդականության բացակայությունը եւ այդ պատճառով էլ մենք ասում ենք, որ այս ամենի հիմքում ընկած փաստերի չտիրապետելով բուն ընթացակարգը լիարժեքորեն անօրինական է եւ սա հենց այն է, ինչը որ մենք կարող ենք ասել, որ գնալով իմ գործընկերների ներկայացրածի ասացի ուղությամբ նոր ձև կա, որ նոր մոտեցում է, որտեղ մենք ունենք մեղքի կանխավարկածը, ոչ թե անմեղության կանխավարկածը, որը շատ ավելի անկուռ իրավական շրջանակ է ընկած ամբողջ աշխարհում։ Եվ մեկ ուրիշ հարց ունենք, ավելի շուտ մեկնաբանություն է, բայց կարծում եմ, որ սրա հետ կապված մենք արդեն խոսեցինք։ Ակնհայտ է, որ եվրոպական կառավարությունների նպատակը Հայաստանում ժողովրդավարության հասնելը չէ, այլ ավելի շուտ հակառուսական համակարգի պահպանումը տարածաշրջանում։ Ես չգիտեմ, դուք ուզում եք սրան ռեակցիա տալ, թե ոչ, արձագանքել սրան, թե ոչ։ Այո, կարծում եմ, որ մենք խոսեցինք սրա մասին, բայց դիտարկումը այն է, կամ հիմնական ասելիքը այն է, որ ես հույս ունեմ, որ Եվրամիության քաղաքականությունը պարզապես չի նվազելու մինչև ցանկացած պարագայում Ռուսաստանին ընդդիմանալը։ Կարծում եմ, որ դրա հիմնական նպատակը պետք է լինի ժողովրդավարության պաշտպանությունը։ Եթե Ուկրաինային նայենք, դրա նպատակը միայն Պուտինին ագրեսիայի եւ ներխուժման դեմ պայքարել չէ, դա նաեւ Ուկրաինայի ժողովրդավարության պաշտպանությունն է։ Եվ այս պահին Եվրամիությունը ուզում է, որ Ուկրաինայի ժողովրդավարությունը պաշտպանվի եւ նրանք ասում են մենք սատարում ենք Հայաստանին, երբ կառավարությունը թույլաtsնում է ժողովրդավարությունը զուտ իր արևմտամետ բնույթի հիման վրա, նվազեցնում է Եվրամիության սկզբունքային ուղերձը եւ հակադրվում է կամքներին։ Ես մեկ ուրիշ հարց ունեմ Առավոտ օրաթերթից, ինչպես եք գնահատում Նիկոլ Փաշինյանի ավելի արճակատող գործողությունները եւ հռետորաբանությունը հայ առաքելական եկեղեցու նկատմամբ, դուք տեսնում եք դրանք որպես փորձ թույլատնելու Հայաստանի ամենաազդեցիկ ազգային կառույցներից մեկը եւ ինչ ռիսկեր կարող է այս արշավը բերել կրոնական ազատության, սոցիալական համերաշխության եւ ժողովրդավարական հաստատությունների համար։ Ես կարծում եմ, որ Ժոզեն արդեն խոսեց սրա մասին, եթե ձեզից որևէ մեկը ուզում է ինչ-որ բան հավելել սրան, թույլ տվեք, եթե կարելի է, ես խոսեմ դրա մասին, բայց նաև հաջորդ հարցն էլ, որը տեսնում եմ, որովհետև հաջորդ հարցը ըստ էության
ասում է, որ Հայաստանի եկեղեցին չունի Հայաստանի կառավարության ծրագրերի կամ քաղաքականությունների մեկնաբանության կամ քննադատության իրավունք, ինչը ճիշտ չէ, բայց խնդիրը այն է, որ եկեղեցին, ինչպես ամբողջ աշխարհի կրոնական մյուս հաստատությունները, քաղաքասարակության անդամն է եւ այն ունի իր առանձին անկախ ձայնը, որը պետք է հարգվի։ Եվ չպետք է որոշալ, որ եկեղեցին միայն պիտի հոգևոր հարցերի վերաբերի, բայց չանդրադառնա քաղաքականության, էթիկայի եւ բարոյագիտական հարցերին։ Ոչ, ժողովրդավարություն դրա մասին չէ։ Եկեղեցին կարևոր քաղաքական եւ նաեւ բարոյական ձայն է եւ նրանք ակնհայտ ազդեցություն ունեն բնակչության շրջանում, երբ ամեն օր գնում ես եկեղեցի, կա քարոզ եւ քարոզը վերաբերում է աշխարհիկ հարցերին։ Հենց սա է, անում են զբաղվում կրոնական հաստատությունները։ Ընդհանուր են գաղափարը, որ կրոնական կազմակերպությունը թույլ չի իրավունք չունի քննադատել կամ մեկնաբանել կառավարությանը քաղաքականությունը ճիշտ չէ եւ հենց սա է, որ կառավարությունը փորձում է սահմանափակել փոքր հոգևոր կատեգորիայի դասելով եկեղեցին, թույլ չտալով խոսել կառավարության քաղաքականության մասին, հակաժողովրդավարական է եւ այն հակասում է կրոնական կազմակերպության դերակատարմանը ժողովրդավարական հասարակությունում։ Հարցը, որը դուք ակնկալում էիք, Քենը նաև խոսեց հենց Սփյուռքի ը, իրավունքի մասին, մեկնաբանելու կամ հակադրվելու Հայաստանի կառավարության քաղաքականություններին կամ պլաններին։ Սա ավելի քաղաքական հարց է, որովհետև այն վերաբերում է Սփյուռքի եւ Հայաստանի կառավարության միջև հարաբերություններին, բայց եթե ըստ էության դա վերաբերում էր նաև եկեղեցուն, ես կարծում եմ, որ նույն պատասխանն է, նույն պատասխանն է, որտեղ եկեղեցին էլ ունի խոսքի ազատության իրավունք եւ նաեւ Սփյուռքն էլ ունի խոսքի ազատության իրավունք, նրանք իրենց կառավարության քաղաքականությունները ազատ են քննադատել եւ նաեւ խոսքի ազատությունը չի սահմանափակվում ազգային սահմաններով։ Եվ ուզում եմ ասել, որ սրանք միայն համընդհանուր արժեքներ չեն, այլև արժեքներ են, որոնք ամրագրված են Հայաստանի սահմանադրությունում կրոնի ազատությունը Հայաստանի սահմանադրությամբ է ամրագրված եւ այն չի ասում հոգեվոր անվտանգություն կամ ապահովություն, ինչի մասին խոսել է կառավարությունը։ Եվ սա հիմնարար փոփոխական գործոնը կամ իրավիճակ փոխող գործոնը, որովհետև միջազգային մարդու իրավունքներն են ոտնահարվել այս կառավարության գործունեության արդյունքում եւ հենց սրան պիտի արձագանքվի։